Ճիշտ 40 օր առաջ վարչապետ Հովիկ Աբրահամյանն այցելելով Գառնի գառնեցիներին խոստացավ չեղարկել քաղցրաշենի ինքնահոս ոռոգման ծրագիրը։ Սակայն ինչպես հաճախ, այս անգամ ևս վարչապետի խոսքը գործի չվերածվեց։ Ազատ գետի ազատ ընթացքը սակայն կրկին վտանգված է։ Այս անգամ փողզիչումային համարվող ծրագրով ազատ գետից ջուրը վերցնելու են Հացավանի և Գեղադիրի պոմպակայանի մոտից, կրկին վտանգելով ազատի կիրճի բնապահպանական նշանակությունը։ Ազատ գետի գլխին նորից սև ամպեր են կուտակվում։ Քաղցրաշենի ինքնահոս ոռոգման համակարգը կառուցելու համար ջրային տնտեսության պետական կոմիտեն ազատ գետի ջրից աչքը չի կտրում։ Չնայած ծրագիրը չեղարկելու մասին վարչապետ Հովիկ Աբրահամյանի հայտարարությանը, քաղցրաշենի ոռոգման համակարգը կառուցվելու է։ Ջրային տնտեսության պետական կոմիտեն մշակել է փողզիչումային նախագիծ, որով նախատեսում են քաղցրաշենի ինքնահոս համակարգի ջրառի գլխամասային հանգույցն ազատ գետի հունով տեղափոխել 5.2 կիլոմետր ներքև Գեղադիր Հացավան Պոմպակայանի տարածք։ Այս հատվածում ավելանելու է երրորդ խողովակը, ավելի ծավալով մեծ, դրվելու է հաջորդ մղիչը, պումպը։ Տարերը հասնելով ասեմ ջրամբարջ ու ջրամբարը շրջանցելով գրան ասեմ նարեկ։ Իսկ երկրորդ տարբերակը, որ հնարավոր է իրանք անեն, այդ պումպով մղեն դեպի վերև, նոր վերևի ստանեն։ Այդ դեպքում երևի նպատակ այլ կլինի, երևի գեսեր կառուցեն։ Փողզիչումային նախագիծ անունն ստացած նոր մոտեցումն ազատի կիրճի էկոհամակարգի պահպանման խնդիրը չի լուծում։ Փոխարենը գառնեցիների պայքարն է դժվարացնում։ Մասնագետների կարիք են զգալու։ Ազատ գետը հոսելու է համարյա, կարելի ասել, այս ջրառներով, գալու է լցվի, այդտեղ ու քաշեն տանեն, հիմա չենք կարող իմանալ, ինչքան ջուր տարան, ինչ եղավ, ինչու ցամաքեց ազատ գետը, կտեսնենք, բայց չենք կարող, մենք արդեն պայքարել չենք կարող։ Հիդրոլոգներ են հարկավոր, որոնք չափեն գետը, որ բնապահպանական թողքը արհեստականորեն ասում են 850 լիտր, մինչդեռ ոչ ոք չի հավատում այդ թվին, որովհետև այս տարածքը տեսնելով պետք է հասկանալ, որ ոչ թե 800 լիտր, նույնիսկ երևի կրկնակի քանակի ջուր է հարկավոր, որպեսզի բնաշխարը պահպանվի։ Ազատ գետի ջուրը խողովակով տանելու դեպքում կիրճի գեղատեսիլ բնության նանապատացման վտանգ է սպառնում։ Էնդեմիկ բուսատեսակները չորանալու են, կարմիր գրքում գրանցված կենդանիները անհետանալու։ Գետից այսօր օգտվում են արջերը, աղվեսները, կզաքիսները, գայլեր, այդ ամեն ինչը վերանալու է։ Եթե այդ Էլբեզարյան այդի մասին չեմ ասում, որ կարմիր գրքումը, գետում կարմրախայտ ձուկը, որը սիրում է սառը ջուր, էլի կարմիր գրքից։ Եթե գետը պակասեց, ջուրը տաքացավ, այդ ձուկը ինքնստինքյան սատկելու է։ Գառնեցիները պնդում են, Նարեկ գյուղում գտնվող վարչապետի այգիները ոռոգելու համար ազատ գետը չունի ջրային բավարար պաշար։ Վարչապետի այգիները ծաղկելու են ազատի կիրճի չորացման հաշվին։ Հայրենիքի ոչնչացում է, հայրենապիացություն, չեն սիրում հայրենիքը, երևի իրենց ստամոքսից հեռու ուրիշ ոչինչ չեն կարողանում, ոչ մի արժեք չեն կարողանում գնահատել։ Բնությունը ոչնչացնելու փոխարեն գառնեցիներն առաջարկում են ազատի կիրճը դարձնել Հայաստանի զբոսաշրջային վայրերից մեկը։ Տեսեք ինչքան գեղեցիկ է, խայտում են ձկները, նույնիսկ մարդիկ, ովքեր որ ասենք հիվանդ են, կարող են գալ այստեղ հանգստանալ, իրենց հանգիստը վայելել։ Ազատ գետից և ոչ մի կաթիլ, գառնեցիները փողզիչման եզրեր չեն տեսնում։ Կառավարության նետած նոր ձեռնոցն էլ ընդունում են պայքարը շարունակելու հաստատակամությամբ։ Նարեկ Գրիգորյան, Մարաթ Հովանիսյան, Առաջին լրատվական։